Ինձ նույնիսկ չի կարողացել լռեցնել տիրակալ Սաուրոնը։ Ես կկարողանամ։ Օրինակ խինկալիի տեղը սաշիմի կմատուցենք, խոզի մատների տեղը բիֆշտեկս։ Գաբի, այդ քո թվարկած ուտեստների ոչ փող ունեն մեր հաճախորդները, ոչ էլ նույնիսկ կարան անունները արտասանեն։ Ախպերս դուստը քյաբաբ տալիս եք, չէ՞։ Էս դու խմած ես։ Այո, ու քո պատճառով։ Բայց ինչի իմ պատճառով։ Որովհետև քո ասած բառերը խոսեցին իմ հոգին։ Ես էլ ահավոր էմոցիոնալ տղա։ Ուր գնացին այդ սրիկաները։ Ո՞ր սրիկաները։ Կամանչները։ Հա, դրանք էն կողմ։ Իա, սրբազա, բարի օր, ո՞նց ես։ Բաբա բարևում է։ Էս խմած ես այ տղա։ Բայց ես մեղավոր չեմ։ Բա ո՞վ ա մեղավոր։ Ու էս ձեր գյուղի թութու օրես ոխրը։ Էս դու թթից ես վատանում, էն ախպերդ էլ սնկից։ Դուք բնության հետ չունեք, չեմ հասկանում։ Փաստորեն էս ամեն ինչը խաբկանք էր, հա։ Չէ, չէ, բալես, ես Քավոր, ոնց դուք կարայիք իմ հետ տենց վարվեիք։ Բա ինչ եղավ մեր կերը։ Հեսա բերում եմ։ Քեզ է դիր սինի վրա ու բեր։ Իհարկե։ Հղետ եկավ։ Էս ինչ ա եղել քեզ։ Ուղղակի մի քիչ քեֆս լավ ա։ Մի քիչ լավ է։ Էս մեկը քիչ էր, հիմա էլ դու։ Օպերացիա Հովաշեն, երեքշաբթի օրը Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։